Ես հասկանում եմ, որ չեմ կարա բոլորի դեմ կռիվ տամ մենակով, բայց որ Բեկին կխփեմ, էդ հաստատ։ Դե էրիկա գոռ։ Դու մենակ չես մնալու, ոչ էլ մեռնելու ես։ Ու էս կռիվը մենակ քո կռիվը չի։ Արա դե գոնե էս անգամ ինձ լսեք։ Չէ, ախպերս, ոչ էս հարցում։ Դուք ոնց չեք հասկանում, որ Բեկին խփելը էդ լուծում չի։ Էդ խնդիրներից մեկն ա։ Չլսեցիք ինչ ասեց Թորգոմը։ Թորգոմը մեզ չի ճանաչում։ Ոչ մեկս մեռնել չի ուզում, բայց փախնելն էլ տարբերակ չի։ Տես դաս պետք ա լինի մեզ, որ էլ ոչ մեկի չվստահենք։ Արա տղերք, մենք հիմա մենակ ենք մնացել ու պետք է հասկանանք, որ բացի մեզանից մեր հարցերը ոչ մեկ չի լուծելու։ Մենք հիմա ոչ մի դեպքում չպետք է առանձնանանք։ Եթե Արամը մնար, հիմա կենդանի կլիներ, տղեկ։ Ու պետք է վերջնական որոշում կայացնենք, որ այս հարցին էլ չանդրադառնանք։ Ու խոստանանք իրար, որ մինչև վերջ իրար հետ ենք լինելու ու կռվելու ենք իրար հետ։ Ու ինչ էլ լինի, չենք մեղադրելու իրար ու գնալու ենք մինչև վերջ։ Հանուն այն բանի, որ մեր կյանքը մեր ձեռքում ա, ոչ թե Բեկի ու մյուսների։